Հայր ձեզ, մեր երկիր շարունակում է ապրել նախընտրական տրամաբանության մեջ, օդելի է կուսակցական քաղաքական պարամետրերով, բայց շաբաթվա վերջին մենք որոշեցինք լսել մետավորականի խոսք, արվեստագետի խոսք, հանդարտ խոհեր և հայացք մեր իրականությանը։ ETV-ի հարցազրույցն եթերում ես զրուցելու եմ գեղանկարիչ, արվեստի վաստակավոր գործիչ Սամվել Սևադայի հետ։ Բարև ձեզ։ Հարգելի՛ներս։ Այն օրը, երբ Նիկոլ Փաշինյանը իմուծ էր ծննդավայրից քայլ արեց դեպի մայրաքաղաք, ձեր մտքով կանցներ, որ արդյունքում ունենալու ենք այս կարգի փոփոխություններ։ Դե իհարկե այդպես լիովին չէ, բայց արդեն օդը լսված էր, ինչպես նոր ասացիք այդ տերմինը, օդը հեղեղված էր արդեն սպասելիքներով և արդեն ժամանակը հասունացել էր կարծես փոփոխությունների, պետք է ինչ-որ մի բան լիներ, հնարավոր չէր, որովհետև շատ բաներ կատարվեցին մինչև այդ, որ ծայրահեղ էին, սկսած նրանից, որ երկրի նախագահը փոխակերպվեց վարչապետի, այսինքն ժողովուրդը իր աչքերով տեսավ են, ինչ որ չէր ուզում տեսնել, այսինքն իշխանությունը շարունակական բնույթ ստացավ և ավելի պետք է խորանար, և դա խիստ ներքին անհանգստություններ առաջացրեց ժողովրդի մոտ, բոլորի մոտ, և մտածելու տեղիք էր տալիս, այնպես որ այդ դեպքում արդեն կարելի էր սպասել ինչ որ ալիքներ, որոնք որ պետք է փոխային վիճակը, և Նիկոլ երևույթը, այսպես ասած, եկավ շարունակելու այդ գործը և արեց իր գործը, այնպես որ այդ աստիճանի սպասելի չէր, որ մեկից կհանձնում էին, բայց տեսանք են, ինչ-որ տեսանք, տեղի ունեցավ։ Ես հիշում եմ ձեր այդ օրերի մի հարցազրույցը, երբ պատասխանում եք հարցին, թե կփոխեիք իշխանությունը, ասում եք մեծ հաճույքով, բայց հրապարակով կասկացում եմ, որ դա լինի։ Երբ էր, որ արդեն զգացիք, որ ամեն ինչ ավելի լուրջ է և կարող է ստացվել արդյունք, որ ավելին է, քան մենք կարող էինք սպասել կամ պատկերացնել։ Երբ որ ես հայտնվեցի ինքս հրապարակում, այդ ժամանակ հասկացա, որ պետք է լինել հրապարակում, որպեսզի հաստատ հասկանաս, թե ինչ է կատարվում չորս կողմից և ինչ սպասելիքներ կարող ունենաս։ Այսինքն, երբ որ ես էլ միացա այդ խմբերին, այդ ժամանակ հասկացա, որ անբեկանելի բան է սկսվել, որը այլևս հնարավոր չի, ոչ թնդանոթներով կանգնեցնել, ոչ ջրցան մեքենաներով, ոչ էլ համոզելով առավել ևս, այնպես որ մնացած բաները ինչ-որ տեղի ունեցավ, իմ բոլորս տեսանք և այսինքն ամբողջ աշխարհը տեսավ, ընդհանրապես չեմ սիրում, որ ասեմ աշխարհի առաջ ապացուցենք աշխարհին, բայց այս անգամ դա իսկապես տեղի ունեցավ, աշխարհը, որ մինչև այդ մոռացել էր մեզ, ուզած չուզած տեղյակ դարձավ, թե ինչ է կատարվում Հայաստանում, և դա մենք տեսանք այն առաջի դեմքերի, աշխարհի առաջին դեմքերի դեմքերից հասկացանք, որ իսկապես աշխարհը ցնցվել է, այն ինչ-որ տեղի ունեցավ Հայաստանում, այդպես խաղաղ ճանապարհով փոխվեց իշխանությունը, հանձնվեց և զարմանալի բան էր, բոլորը սպարտանում էինք դրանով, բոլորը ցնցության մեջ էին, այնպես որ… Այդ ժամանակ, երբ որ դուք էլ միացաք հրապարակին, ի՞նչ է տաժվել իշխանության մեջ, ինչպիսին էր քաղաքը, ինչպիսին էին մարդիկ։ Ճիշտ ասած, քաղաքը ոնց էր տոնական հրավառության մեջ լիներ, այդպեսի տպավորություն էր, այսինքն հրապարակներում երկու պար էր, փոխանակ ասենք ճրցան մեքենաները կանգնած էին ճիշտ է, բայց չէին աշխատում, երիտասարդությունը այդպես երկու պարով էր անցկացնում այդ ամեն ինչը և բնականաբար ընդհանրապես մի քիչ այդ շոուն կարող էր ուրիշ ժամանակ կասկածելի թվալ, բայց հիմա այդպես լավ տպավորություն էր թողնում, շատ քաղցր էր այդ ամեն ինչ, այնպես որ… Քաղաքը մարդիկ ուրիշ էին, փոխվել… Շատ ուրիշ էր, այո, ոչ միայն քաղաք, այլ ամբողջ հանրապետությունը ուրիշ էր, ու սպասելիքները շատ էին և հաճելի էր, որ դա տեղ… Նույն մարդիկ չէին, որ մեկ տարի առաջ 10,000 դրամ վերցնում գնում քվեարկում էին, նույն մարդիկ չէին, որ ասում ենք կաշակ տվող, վերցնող, գործ դասավորող… Գիտեք ինչ, այդ մարդիկ էլի կան, այդ կաշարկ տվող վերցնողները, այդպես շուտ չի փոխվելու, այնպես չմտածենք, որ արդեն ամեն ինչ մեկից փոխվեց,
ընտրությունների ժամանակ էլ կաշառք չի լինելու, հնարավոր է, որ այդ աստիճանը չի լինի, իհարկե աստվածավոր, ընդհանրապես չլինի, բայց մի բան պարզ է, որ մարդիկ խոր միանգամից չփոխվեցին, մենք մի մասա ունենք, անհասկանալի մասա ժողովրդի մեջ, որը ահավոր հետամնաց է, ահավոր, և էգոիստ, բարդ է նրանց հետ աշխատելը, վախի ազդեցության տակ հնարավոր է, որ նրանք ասենք չգնան այդպես քայլերի բան և այլն, բայց դասիրակության լուրջ կարիք կա ընդհանրապես մեր ժողովրդի հետ աշխատելու, որովհետև այդ կաշառքը կոռուպցիան նոր բառ է, չէ՞, մենք սովետի ժամանակ գիտենք կաշառք, կաշառակեր չինովնիկների գիտենք, կոռուպցիան որտեղից եկավ, մենակ էլ էր մնացել մեզ, բայց պարզվեց, որ կա, այն էլ խորը արմատներ է գցել, հիմա մեր ժողովրդի մեջ մի մեծ թիվ կա, շատ մեծ տոկոս, կաշառք տվող առնող, որոնք որ ասենք կաշառքը տվել են, իրան երեխուն տարել, լավ գործի տեղավորել, բնականաբար այդ երեխան պետք է փոխհատուցի, չէ, այդ ամեն ինչը, արդեն ինքը պոտենցիալ կաշառակեր է դառնում, այդ լավ գործում նստած, ու այդպես և այդպես շարունակ, հիմա այդ ամեն ինչը դեմ առնել, այդքան հեշտ չի, բայց խիստ ցանկալի է, այսինքն այն, որ մենք ասում ենք, մենք տաղանդավոր ազգ ենք, իսկապես դա այդպես է, որ մենք շնորհալի ազգ ենք, որ մենք լավ ազգ ենք, բայց նման արատավոր բաները շատ-շատ են, դժվար է դրանց դեմ առնելը, բայց խիստ ցանկալի։ Այդուամենայնիվ այդ օրերի քաղաքը, իր մթնոլորտը ուրիշ էին, տարբերվում էին նախընթաց ժամանակներից։ Ես գիտեմ, որ երկար ժամանակ, երկար տարիներ դրսում եք ապրել Միացյալ Նահանգներում, բայց հրապարակային խոսքում էլ միշտ ասել եք, որ դրսում ապրելու տարիներին միշտ կարոտել եմ Երևանը, և հիշում եմ այն տարիները, երբ Երևանի հրավերով նորից վերադարձակ հայրենիք, ստանձնելու Երևանի քաղաքապետարանի գլխավոր նկարչի պարտականությունները, քաղաքներ ծգում, թե աշխատանքներ ծգում։ Բոլորը միասին, այդպես միանշանակ դժվար է ասել, որովհետև նախ միշտ էլ ես այդ ձգտումը կար վերադառնալու, ես անընդհատ անվերջ վերադարձի մեջ էի գնացած օրվանից, երբ որ ես գնացի Միացյալ Նահանգներ 89 թվին, տեմպով սկսեցի աշխատել, գումար հավաքել, որ վերադառնամ, և այդ սպասեցի մինչև այդ գրին քարտ կոչվածը հենց եղավ, թե չէ, ես անմիջապես վերադարձա, վերադարձա ցուցահանդեսով, վերադարձա անհարմար է ասել, բայց ասենք Գյումրի օգնությամբ, փոքրիկ օգնություններ, ասենք այնտեղ նկարչական դպրոց ունեի Միացյալ Նահանգներում, նկարները վաճառում էինք, այդ գումարը բերում էին Գյումրի նկարչական դպրոցին օգնության, այն ժամանակ բավականին լուրջ գումար էր, հիմա է ծիծաղելի, այդ մասին խոսալը նույնիսկ, ցուցահանդեսներով եկա, Քոչարի թանգարանում ցուցահանդես արեցի 92 թվին, 93-ին մանկական պատկերասրահում մեծ ցուցահանդես արեցի իմ աշակերտների, և դրանից հետո անընդհատ գալիս էի, մինչև 96 թվին արդեն այդ հրավերքը եկավ, 96 թվին այդ հրավերը եղավ ձեզ և Արթուր Մեսյանին, Արթուրը գլխավոր ճարտարապետ, դուք գլխավոր նկարիչ, տարիներ են անցել, հիմա Արթուրը նորից վերադարձավ իր գլխավոր ճարտարապետի պարտականություններին, ձեզ նման ակնարկներ, առաջարկներ չեն եղել։ Չէ, ես իհարկե անիմաստ է ինձ համար դա այլևս, որովհետև նախ ես աշխատանք ունեմ, աշխատում եմ, լուրջ ծանրաբեռնված եմ աշխատում, իմ դպրոցը ունեմ նկարչական, հետո մանկավարժական համալսարանում կուրսեր ունեմ, որտեղ դասավանդում եմ գեղարվեստական լուսանկարչություն, ցուցահանդեսային գործունեությամբ եմ զբաղված շատ լուրջ, իմ համար արդեն այդ գնացքը գնացել է, ես էլ անելիք չունեմ, հիմա երիտասարդները կաշխատեն, ավելի հետաքրքիր, լավ, քաղաքը ահագի սիրունանում է, այնպես բան չի, լավ է, մեր Երևանը սիրուն է, մասնակիցությունների մասին խոսում ենք անընդհատ, որ Երևանը փոխակերպվում է, ժամանակակից վատ շենքեր են իհայտ գալիս, ճոռոմ նախագծերով, բայց ժամանակը կփոխի ամեն ինչ, իր տեղը կգցի, հիմա կարծես թե մեր սովետական են մտածելակերպը, որ շինարարության մեջ էլ կար,
պետք է կոտրվեր եւ կոտրվեց իհարկե բացասական բանով որ սկսեցին թխել ստեղից ընդդեղից առանց երկար բարակ մտածելու դու Երևանը մեծացրեցին եւ գնալով ավելի շատ է մեծանում եւ բայց կգա ժամանակը ամեն ինչ իր տեղը կգցի այնպես որ եւ այդ օրինակ Երևանի ֆենոմենը ո՞րն է դա Երևանը մայրաքաղաք է հետաքրքիր բան օրինակ ես Գյումրիում եմ ծնվել մեծացել դպրոցն ավարտել եմ Գյումրիում իսկ Երևանը չէի տեսել ես դպրոցն ավարտելուց հետո կանթունվեցի ինստիտուտ նոր տեսա Երևանը եւ բայց որ դրսում եմ լինում Երևանն եմ կարոտում տարօրինակ ըստ երևույթին դրա մեջ մայրաքաղաքի գաղափարը կա հետո իսկ Երևանը շատ անուշ է շատ լավն է Երևանը Գյումրին էլ շատ լավ Գյումրին պաշտում եմ ես շատ եմ սիրում բայց Գյումրին էլ կանտրադառնանք Երևան տերևս գույներ շենքեր մարդիկ հա այդ ֆենոմենը դե գիտեք ինչ հիմա նախ ճիշտ պատասխանը հետեւյալն է որտեղ որ անցկացրել ես քո երիտասարդությունը ընդդեղ էլ սիրում ես եւ կարոտում ես բնականաբար երբ որ գնացի ես 40 տարեկան եմ գնացի Միացյալ Նահանգներ Երևանը ինչ թողեցի իմ արվեստանոցները թողեցի իմ սերերը թողեցի իմ ցուցանդեսները թողեցի իմ ընկերական մեծ շրջապատը շշմելու լավ հետաքրքիր ամեն ինչ այդ ամեն ինչը թողեցի գնացի նոր երկիր տեսնելու նոր արկածներ որոնելու այսպես ասած եւ տեսա այն բայց անընդհատ սիրտս Երևանի հետ էր անընդհատ միշտ կարոտում էի միշտ զգում էի այդ բանը կարիք իսկ Գյումրիում ի՞նչ է թողել Գյումրին ի՞նչն է կապում հիմա ի՞նչն է թողել Գյումրիում թողել եմ իմ հայրական տունը ամենաառաջին որտեղ որ մենք մեծացել ենք Գայ տունը Կինո Հայաստանի տունը կա բայց ուրիշ մարդիկ են ապրում իհարկե տունը կա բայց թողել եմ իմ ուսուցիչներին որոնք ոչ չկան բնականաբար բայց միշտ գնում եմ Գյումրի շատ եմ սիրում անընդհատ ոչ մի առիթ պատճ չեմ թողնում գնալու Եվ հիմա գնալով Գյումրին էլ շատ սիրունացել, շատ քաղցր է դարձել չափից դուրս։ Բայց մեծ հաճույք եմ ստանում, որ գնում եմ։ Շփվում եմ այնտեղ տղաների հետ, ընկերների հետ, մարդկանց, բարեկամների։ Մի քանի օրից 30 տարին կլրանա։ Երկրաշարժի, այո։ Դե կգնանք բոլորս միասին։ Կլինենք Գյումրիում իհարկե։ Դրսում ապրողներին ասելիք կա, կո 4 դուր վերադառնալու թե։ Դե ասելով չի։ Պատասխան վիճակը։ Չէ, որովհետև ով որ վերադառնում է, վերադառնում է առանց ասելու։ Ինչ պետք է ասենք, իրանք տեսնում են ինչա կատարվում, չէ՞ այդտեղ։ Իրանք տեսնում են։ Ես շատ ակտիվ աշխատում եմ Facebook-ում այդ ուղղությամբ։ Հատկապես հայրենական տեսարաններ եմ շատ տեղադրում եւ դատելով արձագանքներից, որ գրում են ներտակը, հարյուրավոր մարդիկ Եթե չասեմ հազարավոր, դա նաև օգնում է այդպես այդ կարոտի ավելի աշխուժացմանը, էլի մարդիկ միշտ գրում են, որ նայում ենք այդ գործերը, մենք շատ ուզում ենք, շատ ենք կարոտում, եւ շատերը կան, որ եկել են ստեղ անմիջապես զանգում են ինձ, որ կյանքում չենք հանդիպել իրար, բայց ցանկություն ունեն հանդիպելու, հանդիպում են, գալիս են իմ արվեստանոց, շփվում ենք, երբեմն իրար հետ տեղ են գնում են տեղերը, որտեղ որ ասենք ես գիտեմ, որ շատ մարդիկ չգիտեն, ասենք տանում եմ կապտավանք, տանում եմ այնպեսի տեղեր, որը արդեն բանում Facebook-ում հայտնի է։ Այդպես։ Ինչպես ասում են, նաև օրինակ եք ծառայում ձեր որդին Արտաշը հիմա հայրենիքում է եւ ես ինչքան գիտեմ, որոշել է մնալ հաստատվել հայրենիքում։ Այո, ցանկություն ունի վաղուց եւ ընդհանրապես իմ երեխեքը բոլոր երեքն էլ ուզում են գալ մնան։ Հնարավորությունների խնդիր է։ Մենք ստեղ տուն չունենք, ես ինքս արվեստանոցում եմ ապրում։ Դա մի քիչ խնդիրներ կան այդ իմաստով, բայց իրանք պատրաստ են հաղթահարելու։ Առայժմ հենց որ Արտաշն է որոշել վերջնական գալ մնալ հայրենիքում աշխատել։ Ինքը երաժիշտ է եւ նաեւ յոգայի մասնակետ է, այնպես որ հնարավորություններ կան այդտեղ շարունակելու իր աշխատանքը, գոյատևելու, մինչեւ տեսնենք ինչ կլինի։ Հարմարվել է Հայաստանը։ Պաշտում է Հայաստանը։ Ինքը առավոտը արթնանում է, արդեն մտածում է, որ պետք է շուտ դուրս գանք, գնանք սարերը, գնանք ամեն օր մենք միասին տարբեր տեղեր ենք գնում։ Շատ է սիրում Հայաստանը։ Ուղղակի։ Շուտով մեր երկրում ընտրություններ են։
Ընտրությունների ժամանակ սովորաբար ոչ միայն քաղաքագետները եւ քաղաքական գործիչներն են շատ խառնում այդ գործընթացներին, այլեւ նախընտաս տարիների փորձը ցույց է տալիս, որ անընդհատ ներքաշում են, ներգրավում են նաեւ արվեստագետներին, մտավորականներին, ընդհանրապես այդ երևույթին ինչպես եք վերաբերում, արվեստագետը, մտավորականը պիտի ակտիվ լինի քաղաքականության մեջ, կուսակցական պայքարների մեջ, թե ընդհանրապես խառնվածքի խնդիր է։ Մենք մարդիկ կան, որոնք որ ակտիվ են, մարդիկ կան պասիվ են, իրանց նկար, իրանց հետ խոսմես, ասում են, ես նկարիչ եմ, ի՞նչ գործ ունեմ, թե ո՞նց կարելի է այդպես մտածել, ո՞նց կարելի ասել, որ ես նկարիչ եմ կամ ես դերասան եմ, ես բեմի վրա եմ իմ գործնանում, ես դա չեմ հասկանում, ես ինքս ակտիվ եմ շատ, այսինքն արձագանքում եմ բոլոր տեսակի բաները։ Այդ ակտիվության երկու տարբերակ կա, մեկը քաղաքացիական, այսինքն արվեստագետ քաղաքացի, որը իր քաղաքացիական դիրքորոշումներում ակտիվ է, իր հանրային հրապարակային խոսք, միջամտություն, արձագանք եւ այլն եւ այլն։ Եվ կա մյուս տարբերակ, երբ որ արվեստագետը, մտավորականը ներքաշվում է կոնկրետ քաղաքական։ Փորձը շատ են եղել ինձ ներքաշելու, ես չեմ ներքաշվում, այդպես պատասխանեմ ճիշտ։ Շատ դեպքեր են եղել, որ բացի է բաց ինձ առաջարկություններ են եղել այդ ներքաշվելու նման խաղերի մեջ, կամ ասենք ինչ որ մեկի կողմից ես ելույթներ ունենամ, պաշտպանեմ ինչ որ մեկի թեկնածությունը, միշտ հեռու եմ մնացել նման բաներից, որովհետև դա անշնորհակալ գործ եմ համարել, ու հաճախ էլ լինում է, որ ես վերջերս օրինակ միտեղ հրավիրված էի, ինձ պետք է ինչ որ պարգևատրում էր սպասվում իմ անցած տարիների աշխատանքի դիմաց, եւ ինձ միկրոֆոնը բերեցին, որ ես սկսեմ ինչ որ մեկին գովեր պարտադիր, որտեղ այդպես ընդունված է, ու ես անկախ ինձանից այդպես փակվեցի, լռեցի, այսպես ասած, որովհետև միշտ դա տգեղ բան եմ համարում, երբ որ արվեստագետը գնում, բայց նորից եմ կրկնում, դա խառնվածքի խնդիր է, լիքը արվեստագետներ կան, որոնք որ մեկի տեսնում ես, ինչ որ մի քաղաքական գործիչի կողքին ծլած են, դա հիմա այդ մարդը ինքը այդպես է ճիշտ համարում, այդպես է համարում։ Պատմությունները նաև ցույց է տալիս, չէ՞, որ երբ որ արվեստագետը, մտավորականը ներքաշվում է քաղաքական գործընթացների մեջ, անպայման իր վարկանիշը դրանից տուժում է։ Ճիշտ է, հետո մնում է պատմության մեջ որպես լավ գրող, լավ նկարիչ։ Ժամանակ ամեն ինչ ներում, հա, այդպես այդ եք ուզում ասել, որ ժամանակ անցնում է, բայց այդ պահին, եթե ինքը մնալու է որպես արվեստագետ այդ ձեր ասած պատմության մեջ, ուրեմն կմնա անկախ նրանից, թե ինքում կողմնական։ Հիմա ասենք թե Տիցյանը ժամանակին եղել է, կամ Ռուբենսը, քաղաքական թագավորների հետ են նստել, վերկացել բան եւ այլն, նույնիսկ դեսպանի աշխատանք են կատարել բան, բայց իրանք պատմության մեջ մնացել են որպես հանճարեղ նկարիչներ, այսինքն այդպիսի դեպքեր կան շատ, բայց կա եւ հակառակը, որ ես կողմնակից եմ, որ քո սիրտը բաբախում է քո երկրի, ընդհանրապես մարդկության ցավով, դարդով, այն ինչ որ կատարվում է, ոնց կարող ես անտարբեր լինել, ասել որ ես նկարիչ եմ, մենակ ես իմ նկարչությամբ եմ զբաղված, չեմ մասնակցում, ինչ ուզում ա թող լինի, այդպես բան հնարավոր չի, դա ուղղակի անհասկանալի է իմ կողմից։ Իսկ այս փոփոխությունները ի՞նչ է կարծում կբերեն նրան, որ մենք ունենանք արդեն այն Հայաստանը, կամ կոնե այդ ճանապարհի սկզբին ենք ունենալու այն Հայաստանը, որ մեր մտապատկերում էր, որի համար ասում եք չի կարելի անտարբեր լինել, որի համար պայքարել են։ Ինչ որ բան արդեն նշмарվում է դրա համար, բայց մեկ է, ժամանակ է պետք եւ շատ մեծ ջանքեր, եւ հետո այսպես ասենք, լավ, մենակ Նիկոլով եւ իր բրիգադով, իր խմբով չի հարցերը լուծվի, բոլորս պետք է միանանք, անընդհատ այդ մասին խոսում ենք, ես ինքս էլ այդ դրա կողմնակիցն եմ, որ բոլորս, ամեն մարդ պետք է իր կարողացածի չափով միանա այդ գործին, որպեսզի կարողանանք մենք վերափոխենք մեր, չասեմ ազգը, մեր ժողովրդին, հա, մեր ազգաբնակչությանը, Հայաստանի գոնե, հիմա դրսի ժողովրդի հետ բան չունենք, որովհետև նրանք իրանց երկրի օրենքներով են ապրում, անկախ նրանից, թե ինչ ազգի են, հիմա մենք ուզում ենք, որ Հայաստանը լավ լինի, հիմա դրսից էլ ինչքան կգան, ինչքան այդ գալը լավ դրական բաներ ա բերում, ես գիտեմ, որ 30-ական թվերին, որ հայրենադարձություն եղավ, հետո 47 թվին հայրենադարձություն եղավ, ի թիվս որոշ վատ բաների նաև լիքը լավ բաներ բերեցին իրանց այդ դրսից, հայրենադարձությունը շատ լավ բաներ բերեց, մշակույթ բերեց իր հետ, եվրոպային կապվեց մեր ժողովուրդը, կարդաց
այն քաղաքականությունը, որի մասին չէր լսել։ Դե սովետական միության ժամանակ փակ էր ամեն ինչ։ Ես հիշում եմ, որ ուսանողներին Արշիլ Գորկու անունն էինք լսել։ Արշիլ Գորկին ման գալիս գրադարաններում չկար, միտեղ ճարեցինք մի հատ թերթ ռուսական, որի մեջ բացասական նյութի հետ տրված էր ծաղրական բանով Արշիլ Գորկու գործերից մի հատ սև ու սպիտակ տպած։ Հիշում եք ինչ տպագրություն էր։ Եվ դա մենք բանը այդպես կարդում էինք։ Հետո ես որ գնացի Միացյալ Նահանգներ, գնացի անմիջապես Brand Library, այդպեսի արվեստի գրադարան կա, նշանավոր, և պահանջեցի Արշիլ Գորկու գրքեր, իրանք ասացին, գնացի տեսնեմ մի 30-40 տարբեր տեսակի, տարբեր հրատարակչությունների, տարբեր տարիների ալբոմներ շքեղ, որտեղ Արշիլ Գորկին է ներկայացված, ու հասկացա, որ մենք ինչքան խեղճ ենք ապրել այդ երկրում, ինչքան փակիտակ ենք եղել իսկապես, այդ երկաթե վարագույրը ահավոր բան էր։ Դրա համար դուրս գալը ես համարում եմ, որ ճիշտ է, որ դուրս եկանք, բան տեսանք, բան սովորեցինք։ Հետո վերադառնալիս էլ արդեն բան եք վերում այդ։ Ձեր 500 տարեկան աշակերտներն ինչպես են։ Շշմելու, շատ լավ աշխատում ենք իրար հետ, լավ նկարում են երեխեքը։ Դե մենք մեր ժողովուրդը շատ տաղանդավոր է, փոքր է, հետո այդ մեծանում սխալ դաստիարակության արդյունքում մեծ մասը կորցնում են այդ իրանց իսկական աստծու տված դիմագիծան, ինչ որ պետք է ունենային, այսինքն սխալ դաստիարակություն, ընտանեկան շրջապատ և տարբեր բաներ, բայց ի սկզբանե, երբ որ այդ փոքր երեխաները սարսափելի տաղանդավոր են, 10-ից 7-ը շատ շնորհալի են։ Ես Միացյալ Նահանգներում էլ, որ դպրոց ունեի, երեխեքին, որ հանում էի բակ նկարելու բան, այդ ամերիկացիները խելագարվում են մեր հայ երեխեքի վրա։ Նախ սիրուն էին, տեսքով տարբեր են, չէ՞, բոլորից, աչքերը բարվրում բան, հետո նստած նկարում էին բան, դրսում։ Քիչ են մնում, այդպես գրգեին համբուր էին, այդքան շատ սիրում էին էլ այդ երեխեքին, այդքան տարբեր են բոլորից։ Հետո բանը, պետք է մեր կրթական համակարգը փոխվի, մեր երեխեքին լավ կրթություն է պետք։ Ես ուղղակի շատ եմ ցավում, դպրոցները ահավոր վատ վիճակում են, պետք է կտրուկ միջոցներ ձեռք առնեն այս սերունդի գործերը բարելավելու համար կրթական իմաստով, որովհետև գիրք չեն կարդում, արդեն մեռանք ասել այդ մասին, գնալով ավելի վատանում է։ Այս հեռախոսները գրկացման են գալիս, տաննել կոմպյուտերից չեն փոխվում, այնպես որ ահավոր վիճակ է այդ իմաստով, պետք է։ Իսկ իմ դպրոցը գործում է, բացի դրանից ես աշխատում եմ նաև համալսարանում, ասեցի արդեն, գեղարվեստական լուսանկարչություն եմ դասավանդում, լավ կուրս ունեմ, որոնց հետ ցուցահանդեսային գործնայություն ենք ծավալել։ Ես պիտի արցնեի տարին ինչպիսին էր, և ստեղծագործական առումով, ցուցահանդեսների առումով, և միգուցե նաև մարդկային կորուստների, ընկերների, երկու տարբեր հարցեր։ Դա չգիտեմ ինչ իրար կապեցիք, բայց ցուցահանդեսների մասին ասեմ, կորուստների մասին ոչ մի բան չասեմ, որովհետև մեր տարիքը այնպես է, որ իմ տարիքը գոնե եկող տարի 70 տարեկան եմ դառնում, բնականաբար ճանապարհի վրա ենք արդեն, հա, ժամանակն է էլ, դե բնականաբար իմ ընկերներից էլ շատերը գնում են, գնացել են և շարունակում են գնալ, դե հիմա դրա մասին, որ կենտրոնանում ես, վատ է իհարկե, բայց ավելի լավը չմտածենք դրա մասին, աշխատենք, անենք այն, ինչ որ մեզ հասնում է անել։ Իսկ ինչ վերաբերում է ցուցահանդեսներին և այդ գործնայությանը, շատ ակտիվ ձևով անում եմ, ես դրա մեջ լավ բան եմ տեսնում, որովհետև ես հիշում եմ, որ ես փոքր էի, իմ վրա մեծ տպավորություն էր թողնում, ասենք մեր Գյումրիի նկարչական դպրոցի, Մերկուրովի անվան նկարչական դպրոցում կազմակերպվող ցուցահանդեսները, իմ մոտ էս երևակայություն ուսեր վառվում, շատ բան էինք տեսնում, նույնիսկ դրսից բերած երբեմն ցուցահանդեսներ էին լինում, որոնք մեծ տպավորություն էին թողնում իմ վրա։ Դրա համար այդ գիտակցումը, որ ես աշխատում եմ երեխեքի հետ, կազմակերպում եմ նրանց համար այդ բաները, գիտեմ, որ իրանք ամբողջ կյանքում չեն մոռանալու, ոչ միայն նկարչությունը, ընդհանրապես բոլորս էլ հիշում ենք, չէ՞, մեր դասատուների, մեր նրանց վարքը, նրանց վարքագիծը, նրանց պահվածքը, նրանց խոսքը, դե այդ դիրքերից ելնելով ես աշխատում եմ երեխեքի հետ, գիտեմ, որ այդ հարյուրավոր, ասեմ, կամ 50 տարիների ընթացքում, որ ես աշխատել եմ երեխեքի, ասեմ, հազարավոր երեխաների հիշողության մեջ ես ինչ-որ մի ձևով մնացել եմ և մնալու եմ, դա ինձ ավելի իմ գիտակցություն է տալիս ինձ, որ ես հասկանում եմ, որ ոնց պետք է աշխատել այդ երեխեքի հետ և ինչ պետք է տամ իրանց, որ
իրանց կյանքում իրանք եթե նույնիսկ նկարիչ էլ չդառնան եւ շատերը չեն էլ դառնում բնականաբար, բայց եւ շատերն էլ դառնում են։ Հիմա ակադեմիայի չգիտեմ քանի տոկոս իմ աշակերտներն են սովորում, երեք ես մտել եի Գեղարվեստի ակադեմիա, չորս կողմից գալի են, «Վայ, բարևս, ես պարոն Սևադա, ուրախացել են իմ նախկին աշակերտները»։ Եվ ես դրանից մեծ երջանկություն չկա, էլ ինչ պետք է լինի։ Արջևում նոր ցուցահանդես։ Հիմա արջևում մանկավարժական համալսարանի իմ սքանչելի ուսանողների ցուցահանդեսն է եւ իմ համատեղ։ Ես միշտ ուսանողներին դիցել եմ ցուցադրվում։ Այս վերջերս մենք բացեցինք ցուցահանդես Վանաձորում, դրանից առաջ Մակի Գրասենյակում արեցինք, Մակի Գրասենյակի օգնությամբ, եւ հաջորդը մի քանի օրից, մեկ շաբաթից ուղիղ մենք տեղափոխվում ենք Ղարաբաղ, Արցախ, Շուշի պետական պատկերասրահում բացվելու է մեր ստեղծագործությունների ցուցահանդեսը, որը տևելու է 1 ամիս, ամսի 15-ին ժամը 2-ին բացվելու է ցուցահանդեսը Շուշիի պատկերասրահում։ Մենք էլ գնում ենք այնտեղ 3 օրով, շատ երջանիկ ենք, սպասում ենք անհամբեր, որովհետև ճանապարհին նկարելու ենք։ Մենակ Աստվածա, որ ձյուն չլինի, որտեղ ճանապարհները մի քիչ դեպտանգավոր են, բան։ Կարծում եմ Աստված մեր ձայնը կլսի։ Թող Աստված ձեր ձայնը լսի։ Հաջողություն եւ շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ EDTV-ի հարցազրույցներ եթերում ես զրուցում էի գեղանկարիչ արվեստի վաստակավոր գործիչ Սամվել Սևադայի հետ։ Հետևեք մեզ Arandeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, կհանդիպենք։